Բայց ես չեմ կոպնում իր ստեղծած գեղանկարչական գործերին, այն պատկերները, որոնք որ ինքը ծաղիկներով եւ գլխարկների վրա ցիտիկներով ունի, ես փորձեցի ստեղծել մի նոր փարաջանով իմ մոտեցումով։ Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը վաստակավոր գեղանկարիչ, խեցեգործ, քանդակագործ, նկարիչների միության անդամ Լուիզա Գրագատին է։ Ողջույն Լուիզա։ Ողջույն Անուշյան։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, շնորհակալություն։ Ասադոր։ Սթեյքի, ձկան եւ ծովամթերքի ընտանեկան ռեստորան։ Այստեղ ամեն օր մատուցվում է լավագույն միսը, ամենաթարմ ձուկը եւ ծովամթերքը։ Մեր բախնիկն է, թարմ բաղադրիչներ մասնագիտացված մոտեցում։ Նախորդ մեր հանդիպումից արդեն նոր ձեռքբերումներ են ավելացել, շատ հետաքրքիր է հատկապես քանդակագործը։ Ես շատ լավ գիտեմ, ճանաչում եմ գեղանկարիչ, նկարիչ Լուիզային, զրույցը սկսենք քանդակագործ Լուիզայի հետ։ Նանուշյան, իրոք այս տարի ավելացավ իմ պատմության մեջ որպես խեցեգործ քանդակագործ նկարիչների միության անդամագրությունս։ Վերջի տարիներս Ֆրանսիայում իրականում գեղանկարչության հետ հավասար քանդակագործությամբ զբաղվեցի, ինչպես նաև բրոնզի վրա աշխատանքներս, որ երբևիցե իմ կյանքում չէի մտածում կստացի, որ ես բրոնզով կսկսեմ աշխատել։ Բայց ես մի բան հասկացա, որ կան էմոցիաներ այս կյանքում, որ վրցնահարվածը չի կարողանում տալ այնպես, ինչպես քանդակագործությունը, ինչպես նաև քանդակագործությունը լիքը բաներ չի կարողանում տալ, ինչպես որ գույնն է տալիս։ Եվ որպես ստեղծագործող մարդ, ինձ շատ հետաքրքիր է յուրաքանչյուր նյութի եւ յուրաքանչյուր տեխնիկայի մեջ աշխատել, ու վերջի տարիները այո ֆիքսվել եմ քանդակագործության վրա եւ մեծ պրոյեկտներ ունեմ Ֆրանսիայում մեծ քանդակներ տեղադրելու հարցում։ Եկել ես շատ լավ առիթով, այսպես ասած, Մարսելից ժամանել եք Փարաջանովին նվիրված համերգին։ Այո, Փարաջանովին նվիրված հարյուրամյակի հետ կապված Ֆրանսիայից, Մարսել քաղաքից եկել են մեծ պատվիրակություն, նաև ֆրանսացիներ։ Դա կազմակերպում է ժաֆը, նույնպես Սահմանյան դե Ֆրանս մեր բարային համույթը, եւ բավականին մեծ համերգ կալինելու երկու շաբթի եւ երեք շաբթի օրերը։ Եվ դրա այդ արդով ես նույնպես ունեմ մի լավ նվեր Փարաջանովին, որ իհարկե ձեր տաղավարից եմ սկսելու։ Այո, մեր տաղավարում Լուիզան կնկարի եւ կնվիրի Փարաջանովի թանգարանին նկարը։ Շատ երկար մտածեցի, ինչ պիտի նկարեմ Փարաջանովին նվիրված, եւ որոշեցի, քանի որ ինքը միշտ լուսանկարների մեջ շատ լեցուն ու շատ գեղանկարչական է, որ նկարն էլ որ վերցնեի նկարեր, իրականում կլիներ արդեն գեղանկարչական գործ։ Բայց ես չեմ կոպնում իր ստեղծած գեղանկարչական գործերին, այն պատկերները, որ որ ինքը ծաղիկներով եւ գլխարկների վրա ցիտիկներով ունի, ես փորձեցի ստեղծել մի նոր փարաջանով իմ մոտեցումով եւ վերցրեցի իր մաքուր լուսանկարներից մի պորտրետ, որը որ ձեր հետ առանց էսքիզի կսկսեմ ստեղծագործել ձեր ներկայությամբ։ Լուիզա, ես քեզ ինչքան հիշում եմ, դու ջազ էիր նկարում և շատ հետաքրքիր էր իհարկե նայել ու կարծես թե նաև լսել քո նկարների միջոցով, լսել այդ հնչյունները։ Ինչ ընթացքում է, շարունակում ես ջազ նկարել, թե այդ փուլը համարում ես ավարտված, որովհետև 10 եւ ավել տարիների մասին եմ ես խոսում։ Ճիշտ ես նկատել Անուշան, ու գրեթե այս վերջի տարիները բոլոր իմ ընկերները հարցում են՝ Լուիզա, դու դեռ հələ ջազ ես քանդակում ու նկարում։ Եվ եկավ մի պահ իմ կյանքում, որ որոշեցի տոնեմ իմ 20 տարին, ինչ ես ստեղծագործական, նկարչական եւ քանդակագործության մեջ եմ, 14 տարեկանից մինչեւ հիմա, այսինքն ես հիմա 34 պետք է լինեմ մյուս տարի, վերջանում եմ 20 տարին, եւ ես նկարում եմ եւ
անընդմեջ ստեղծագործում եմ ջազային ելևէջներով եւ թե խճանկարներ, թե քանդակներ, թե խեցիներ, մի խոսքով որոշեցի փակեմ 20 տարի հետո այդ մեծ գիրքը, որը որ ստեղծագործել եմ։ Իհարկե չեմ ասում ասեմ, որ երբևիցե չեմ անդառնալու այդ ոչին, բայց երկու ինստիտուտներումս պաշտպանել եմ ջազի թեման, առաջի տեղը գեղանկար, երկրորդ տեղը խճանկար, այդ գործերը այսօր տեղափոխվում են Ֆրանսիա, եկել եմ նաև այդ դրա հետ կապված, որ տեղափոխեմ եւ մեծ ցուցահանդես եմ անելու 20-ամյակին նվիրված, եւ հուսամ այդպեսով կսահմանափակեմ եւ կվերջացնեմ իմ ջազային մոտեցումը արվեստի մեջ։ Իսկ կա նոր մոտեցում, որը սպասվում է ջազայինից հետո։ Այս պահի դրությամբ աշխատում եմ ուրիշ ծրագրերի վրա, դրա համար ուզում եմ 14 տարեկանից մինչև օրս արված բոլոր իմ աշխատանքները ցուցադրեմ մարդկության և հանրության դատին, և որոշ ժամանակ իրեն հանգիստ թողնեմ, որովհետև բավականին երկար տարիներ փորձել եմ ամեն գույները տալ ջազի մեջ և փորձեմ մի որոշ ժամանակ իրան հանգիստ թողնել և ստեղծագործել ուրիշ ոլորտներում։ Դու տարիներ առաջ, երբ Հայաստանում էիր ապրում, դեռ Ֆրանսիա չէր տեղափոխվել, ցուցահանդեսներ կազմակերպում էիր, հիշում եմ, ինչ ակտիվ էին մարդիկ, հայտիներ գալիս էին, որովհետև դու նաև լուսանկարիչ ես, շատերի հետ ունեիր մտերիմ հարաբերություններ, շատ շատերին նկարում էիր, քաղաքական գործիչներ, արտիստներ, մշակույթի գործիչներ եւ այլն, եւ միշտ ուշադրության կենտրոնում էին քո կազմակերպած ցուցահանդեսները։ Արդյոք Ֆրանսիայում կազմակերպում ես ցուցահանդեսներ եւ որքանով են տարբերվում իրարից այստեղի քո ցուցահանդեսին ժամանած մարդիկ եւ այնտեղի։ Անկեղծ ասած, ինչի մասին որ դու խոսում ես, ես նոր եմ սկսել դրան հասնել Ֆրանսիայում, քանի որ Հայաստանում այո ունեի այդ մեծ համբավը, այդ մեծ ընկերները, որոնք իրենց ներկայությամբ արդեն գեղեցկացնում են իմ ցուցահանդեսը, քանի որ ինչքան էլ նկարները գեղեցիկ են, բայց մեր այսպես ասած հայտնիները լինելով այդ ցուցահանդեսներում ավելի խոսելի էին դարձնում ցուցահանդեսի մասին եւ լրատվական դաշտում եւ ընդհանրապես, հա, մարդիկ ավելի ուշադրություն էին դարձնում այդ նկարները ով է արել, ինչի են այսքան մարդիկ հայտնվել։ Ֆրանսիան մի փոքր դժվարություն ինձ եղավ այն արցում, որ ես ավելի շատ մնացել էի հայկական շրջապատի մեջ, այսինքն ինձ մոտ ճանաչում էին միայն հայերը եւ կարող էին գալ միայն այնտեղի ապրող հայերը, որոնք չունեինք այդ աստիճանի մեծ հայտնիներ, որոնք կարող էին խոսելի դարձնել լրատվական դաշտում իմ մասին, բայց այս պահին ունեմ ցուցահանդեսներ վերջի շրջանակներում, որ արել եմ, եղել են նաեւ ֆրանսիական պաշտոնյա մարդիկ, որոնք որ իրենց հերթով վերեցին ինձ այդ ճանաչումը Ֆրանսիայում նաև։ Սփյուռքին ունեք անակնկալ, գիտեմ, տեղյակ եմ։ Արդեն համագործակցելով տարբեր հայկական եկեղեցիների հետ Ֆրանսիայում եւ վերականգնելով կանոնիկ նկարները, այսպես ասած թարմացնելով այդ ամենը, դուք հայտարարում եք, հայտնում եք, որ պատրաստ եք առհասարակ Եվրոպայից կապ չունի, Ֆրանսիան է, Իտալիան է, որտեղ կա հայ համայնք եւ հայ եկեղեցի, պատրաստ եք գնալ եւ վերականգնել, ճիշտ եմ արդյոք, այնտեղ նկարները, խճանկարները, խնդրում եմ շագերտները բացեք։ Իդեպ Անուշ ջան, այս նոր հայտարարությունը, որ պետք է ձեր եթերով անեմ, 2024 թվականի իմ վերջի մեծ ձեռքբերում ասեմ իմ կողմից եւ նաեւ այն մարդկանց, ովքեր որ կդիմեն այդ ծառայությանը, ես անվճար հիմունքների հիման վրա պատրաստվում եմ ամբողջ Սփյուռքի մեջ տեղափոխվել եւ վերանորոգել այն տաճարները, որտեղ ունեն իմ կարիքը, օրինակ, որպեսզի ավելի մաներ հասկանան, դա կլինի Խորանի վրա հետքեր, նկարներ, որոնք պատրված են եւ ընդհանրապես նկարներ, որոնք գոյություն չունեն եւ համայնքը չունի այդքան հնարավորություն, որպեսզի ձեռք բերի հայտնի նկարիչների կողմից գեղեցիկ նկարներ, ես պատրաստ եմ տեղափոխվելու այդ Սփյուռք աշխարի բոլոր ծայրերում եւ վերանորոգել մեր տաճարները մաքսիմում, ինչքան որ կապրեմ այս կյանքում։ Ես գիտեմ, որ ունես օրինակ արդեն արված, քանի եկեղեցի տաճարն ես արած։ Քանի որ տաճարները սկսվել են իմ կողմից պատրաստվել, երբ որ ես ապրում էի Ֆրանսիայում, այսինքն 10 տարիների ընթացքում ունեմ 6 եկեղեցիներ, որոնք մեծ մասշտաբով աշխատել են, եւ
հասկացա, որ սփյուռքում շատ ավելի մեծ կարիք ունի, որպեսզի մասնագետները գնան եւ աշխատեն, քանի որ Հայաստանում շատ են ավելի մասնագետները, որ կարող են բարեգործություններ նույնիսկ անել, բայց սփյուռքում շատ չեն եւ ստիպված են դիմել ֆրանսացի եւ մնացած նկարիչներին, որ նույնիսկ կարող են բավական մեծ գումարներ լինել, որոնք համայնքը այդքանը չի կարող վճարել։ Դրա համար ես փորձեցի ծառայությունները ինչքան կարող եմ անվճար տալ մեր սփյուռքին։ Եվ եզրափակիչ հարցս, Լուիզա, գերազանցիկությունդ շարունակում ես նաև սփյուռքում, Ֆրանսիայում, որովհետև ոսկե մեդալակիր ես։ Ինչ մեդալի մասն է խոսքը, ինչ ցուցահանդեսի շրջանակում։ Բուժդղոնում կատարվեց մեծ, որպեսզի պատկերացնենք, բուժդղոնը դա ամբողջ Մարսել եւ իր համայնքներով, որտեղ բուժդղոնի մեջ կազմակերպվեց մեծ ցուցահանդես, որտեղ նաեւ չափահաս նկարիչներն էին մասնակցում։ Ես առաջին անգամ Հայաստանն էի ներկայացրել այդտեղ եւ ունեցա բուժդղոնի կողմից ոսկե մեդալ առաջի տեղ, որը որ ինձ համար մեծ ձեռքբերում էր որպես հայ օտար հողի վրա ունենալ հայի վրսնահարվածին ոսկե մեդալ դրվող այդ մեդալը։ Այն էլ Հայաստանի պատկերը, իհարկե։ Շատ բարի, շնորհակալ եմ շատ, Լիզա։ Անապես։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը, իր գրոհը մասնագիտացված կենտրոնով։